88-ի երկրաշարժից 21 տարի է անցել։ Այդ ընթացքում աղետի կոտին լիարժեք վերակառուցվելու մի քանի ձախողված ծրագրեր է տեսել, նույնիսկ հասցրել զարգացման կոտի հրճակվել իր 7000 անօթևան ընտանիքներով։ Երկու տարի առաջ այս օրերին այն կրկին աղետի գոտու կարգավիճակին վերադարձավ։ Նախագահական ընտրությունների նախաշեմին անօթևանին էլի հիշեցին, էլի խոստացան, որ 5 տարվա ընթացքում բոլորը բնակարան կունենան։ Ու չնայած շինարարությունը մեկնարկել է ու այս տարի էլ խոստացել էին, որ միայն Գյումրիում 1320 անօթևան ընտանիք բնակարան կունենա, սակայն գյումրեցին դրան թերհավատորեն է վերաբերվում։ Ինչպես ասում են, աչքը տեսածից է վախենում։ Համենայն դեպս նախագահ Սերժ Սարգսյանը աղետի գոտու վերակառուցման հերթական վերջնաժամկետ 2013 թվականն է հայտարարել։ Այսինքն գյումրեցի 4200 անօթևան ընտանիքները դեռ մի քանի ձմեռ էլ պիտի անցկացնեն արդեն վաղուց քայքայված, բարոյապես ու ֆիզիկապես մաշված տնակներում։ Իսկ վթարային շենքերում ապրողները առայժմ մոռացված են։ Գյումրիում 88 այդպիսի շենք կա, 80%-ով բնակեցված, և մինչև կհասնի դրանց ամրացման կամ քանդման հերթը, շենքերը չդիմանալով ինքնապուրուզվում են։